շրջակա միջավայրի պաշտպանության միջազգային օրը այս տարի նշանավորվեց կարևոր բնապահպանական նախաձեռնությամբ։ Հենց այս խորհրդանշական օրը Domus ընկերությունը եւ Armenia Tree Project բարեգործական հիմնադրամը ստորագրեցին համագործակցության հուշագիր։ Փաստաթուղթը միտված է ձևավորելու երկարաժամկետ գործընկերություն՝ ուղղված Հայաստանի կանաչ միջավայրի զարգացմանը։ Համագործակցության առանցքում են ծառատունկի եւ անտառապատման ծրագրերը, համայնքային կանաչ տարածքների բարելավումը, ինչպես նաեւ բնապահպանական իրազեկման բարձրացումը։ Ծրագրի շրջանակում նախատեսվում է ոչ միայն աջակցել կանաչապատման նախաձեռնություններին, այլև ներգրավել Domus-ի աշխատակիցներին կամավորական աշխատանքներում, դարձնելով բնապահպանական գործընթացն առավել ընդգրկուն եւ համայնքային։ Domus-ում նշում են, այս քայլը դիտարկվում է որպես ընկերության կորպորատիվ սոցիալական պատասխանատվության կարևոր ուղղություն, նպատակ ունենալով նպաստել ավելի կանաչ, առողջ եւ կենսունակ միջավայրի ձևավորմանը Հայաստանում։ Մենք ցանկանում ենք, որպեսզի մեր այս սոցիալական ծրագրերի շարքը Armenia Tree Project-ի հետ խորացնենք եւ նաեւ մեր բնապահպանության, համայնքների զարգացման մասով մտածենք ու նաեւ մեր համագործակցող գործընկերներին շրջանառենք այս ընդհանուր պրոյեկտների եւ պրոյեկտի մեջ։ Հուսով եմ, որ մեր համագործակցությունը եւ համոզված եմ նաեւ, որ երկարաժամկետ է լինելու, երկարատև է լինելու եւ մեր պրոյեկտները միտված են լինելու մեր համայնքային զարգացման, բնապահպանական ծրագրերի իրականացման։ Armenia Tree Project հիմնադրամը հիմնադրված է 1994 թվականին ամերիկահայ բարերարների նախաձեռնությամբ։ Արդեն ավելի քան 30 տարի հետևողականորեն իրականացնում է բնապահպանական լայնածավալ ծրագրեր Հայաստանում։ Այս տարիների ընթացքում կազմակերպությունը Հայաստանում եւ Արցախում տնկել է ավելի քան 9 միլիոն ծառ, նպաստելով անտառների վերականգնմանը եւ երկրի էկոլոգիական համակարգերի ամրապնդմանը։ Այսօր Domus-ի հետ ստորագրեցինք համագործակցության հուշագիր, շատ կարևորում ենք եւ շատ ողջունում ենք տեղական շուկայի նվիրատուների եւ դոնորների հետ համագործակցությունը։ Կարող եմ ասել, որ խոշորագույն կազմակերպություններից է Domus-ը, որի հետ ATP բարեգործական հիմնադրամը Հայաստանում համագործակցելու է։ Կողմերը վստահ են, այս համագործակցությունը ոչ միայն նոր նախաձեռնությունների սկիզբ է, այլ նաև ներդրում ավելի կանաչ ու կայուն ապագայի ձևավորման գործում։